եք Ամո Արաքելյան փորձառու մասնագետ Բարև ձեզ հարգելի բարեկամներ, ես Ավո Առաքելյանն եմ, ներկայացնում եմ Առաքելյան Life Insurance Agency-ն, որը գտնվում է Glendale քաղաքում 1220 West Glenox Boulevard, Glendale, California 91201, դա գտնվում է New Look Skin Center-ի դիմացի շարքում, Glenox եւ Grandview։ Walk-in appointment-ներ ընդունում ենք, եթե անպայման չի զանգահարեք, appointment անեք, այնքան որ հնարավոր է որ մի քիչ սպասացնենք ձեզ միջև հանդիպումը, երբ որ ասենք եթե կուզեք կարող եք walk-in appointment-ներ ընդունում ենք, դա եմ ուզում բոլորին զգուշացնեմ, ծրագիրը ուղիղ եթեր է, եթե հարցեր ունեք կարող եք զանգահարել եւ ուղիղ եթերի ժամանակ ձեր հարցերին կփորձեմ պատասխանեմ։ Հիմա այսօր ուզում մի քիչ խոսենք IRA ծրագրերի մասին, որովհետև քանի որ գալիս է tax season-ը, շատ երկար ժամանակ չի մնացել tax-երին, շատերը հետաքրված են ինչով կարող են tax-երից deduction-ներ ստանալ։ Այսօր մենք ունենք IRA-ների տեսակներ, SEP IRA, Traditional IRA, շատերը կան 401k-ն սերապանում եւ defined benefit ծրագրեր, pension-ներ։ Եթե հետաքրված եք tax-երից deduction-ներ եք ուզում ստանել business owner-ների մասին է խոսքը, կարող եք դիմել մեզ, մենք ձեզ ուղղություն կտանք ինչ տեսակ ծրագրեր կարող եք գրանցվել եւ դրանից հետո արդեն ձեր հաշվապահը նորից ձեր accounting-ը կանի, բայց դուք ստանաք մեծ զեղչեր ձեր tax-երից։ Ուզում եմ բոլորին ներկայացնեմ, որ այդ տեսակ ծրագրեր կա, մինչեւ ապրիլ 15-ը դուք կարող եք օգտվել այս ծրագրերից, իսկ եթե դուք գտնվում է այն ժամանակ, որ tax-երը դուք միտքս կտրվեց extension ունեք, միջև ձեր extension դեպ մենք կարող ենք նորից այս ծրագրերից գրանցել ձեզ։ Եթե հետաքրված եք, խնդրում զանգարեք, կփորձենք ձեզ օգնենք։ Զանգ ենք ստանում։ Այո, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեկ հարցում ունեմ։ Այո։ Ես 19 թվականին կազինոյում շահել $1200 գումար։ Այո։ Եվ պահել եմ կազինո պահել է 300 տասը եւ ինձ տվել է 900։ Հիմա ինձ IRS-ը հայտնել է Social Security-ին, որ ես նվեր եմ ունեցել։ Բայց ես Social Security-ին թոշակառու եմ, ահում իմ թուղթը ուղարկել, որ պետք է այդ գումարը պահեմ։ Բայց քանի որ ես 300 տվել եմ այդ tax-ը, բայց կարող եք գիտեք ինչ, ընդհանրապես կազինոյի շահումները այդ accountant-ները ընդհանրապես դա բան են զրոյացնում են։ Եթե դուք accountant ունեք, որ ձեր accounting-ը անում է, կարող եք իրան դիմել։ Կարծում եմ որպես թոշակառու երևի tax-եր file չեք անում, բայց կարող եք գնալ մի հատ accountant-ի հետ շատ չնչին գումարով կարող են զրոյացնել վստահ եմ։ Որովհետև ինչքան որ դուք եթե կազինո գնում եք նորից եք գնացել դրանից հետո վստահ եմ կորուստներ եք ունեցել ու մեկը մյուսին կզրոյացնի։ Բայց ասել Social Security-ին անցկարով պահում այն փողը, բայց ես 300-ը որ ես մուծել եմ, դա հետ լինելու, թե կարամ ծրագրից հետո զանգարեք, ձեզ կփորձեմ պատասխանեմ, որովհետև շատ բաներ չեմ կարող ծրագրի ժամանակ ասել, բայց ծրագրից հետո զանգարեք։ Ստեսություն։ Okay, շատ Հարգելի բարեկամներ, երբ որ խոսում ենք այս IRA-ների, 401k-ների, SEP IRA-ների մասին, ուզում եմ իմանալ, մեր սա ինչ որ մենք անում ենք, դուք նորից ձեր accountant-ը ունեք, ձեր accountant-ը ձեր accounting-ը անում է, ոչ մի փոփոխություն չեք ունենում։ Տարբերությունը այն է, որ մենք ձեզ ուղղություն ենք տալիս, ծրագրեր կա, որ insurance company-ների միջոցով կարող եք դուք մեծ գումարներ ներդրումներ անել եւ tax-երից deduction ստանալ։ Երբ որ ասում tax-երից deduction, չհասկանանք, որ տարվա վերջին եթե մենք $10,000 պարտկենք, եթե $5,000 ներդրում արեցինք, այդ 10,000-ի տեղը 5,000 ենք tax վճարելու, դա չի։ Միտքը նա է, որ եթե դուք այս ներդրումը արեցիք, եթե դուք ունեք $100,000 շահ տարվա վերջին, եթե դուք 10,000 ներդրում արեցիք, այդ 10,000 deduction կստանաք
եւ տարվա վերջին ձեր net profitable income-ը կդառնա 90,000։ Միտքը դա է։ Սա աշխատում է շատերը տեղյակ են 401k-ների հետ, traditional IRA, SEP IRA, Roth IRA այդ տեսակ ծրագրերի նույն նպատակով է աշխատում։ Դուք deduction եք անում այդ գումարները պահվում է միջև թոշակի տարիներին 59.5 տարեկանից հետո դուք կարող եք այդ գումարից օգտվել։ Միջև այդ եթե ուզեք օգտվել այդ ծրագրից, ասենք գումարներից վերցնել մի բան, 10% penalty եւ tax-երը պետք է վճարեք, եթե ուզեք անեք։ Բայց շատ ծրագրեր կա, որ դուք կարող եք դրանից օգտվել։ Հիմա անցկա առաջի անգամ տուն ա ուզում գնի, երբ որ տուն եք գնում, այդ առաջի անգամ ծրագրի մեջ benefit-ներ կա, որ դուք կարող եք օգտվել։ Benefit-ներ ասելով կարող եք deduction-ներ այդ գումարը վերցնել առանց այդ penalty-ները վճարելու։ Կամ եթե անձը immediate family member ունի, որ հիվանդ է եւ nursing home-ում է, դուք այդ nursing home-ի funding-ը եթե դուք եք անում, կարող եք դրանից օգտվել։ Այդ բանով, որ գումարը եթե վերցրեցիք, penalty-ներ չեք վճարի։ So շատ ձևեր կա, որ այդ գումարից կարող եք օգտվել առանց այդ penalty-ները վճարելու։ Եթե հետաքրքրված եք, կարող եք զանգարել, փորձեմ ձեր հարցերին պատասխանել։ Եվ հիմա ուզում մի քիչ ավելի detail ձևի խոսենք whole life ծրագրերի մասին, որտեղ շատ մեր օֆիսը շատ whole life ծրագրեր է գրում եւ շատերը հետաքրքրված են հարցեր են տալիս, որ եթե whole life վերցնենք, ինչ ձևի է երեխաների համար, փոքրների համար, զանգ ենք ստանում, ընդունենք։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ավոյ հետ եմ խոսում։ Այո։ Ավո ջան, մի հարց ունեմ, էլի երեխաների ինշուրանսի համար։ Այո։ Լսել եմ իհարկե դեռ չեմ գնացել էջենտի մոտ, ինչ որ ասում են 10 տարով վճարում ես կամ 20 տարով եւ հետո payment չունես, մեջը գումարը հավաքում, որ խնդրեմ մի հատ կարճ կբացատրեք, դրանից հետո կզանգեմ։ Հիմա դրա մասին պետք է խոսեի, դուք զանգահարեցիք։ Բայց բանա, հիմա պետք է բացատրեմ, ուշադիր լսեք, եթե հարցեր ունեք, ծրագրից հետո կարող եք նորից զանգահարել։ Մերսի։ Նմանապես։ Հարգելի բարեկամներ, երբ որ խոսում ենք փոքրիկների ծրագրերի մասին, սա մենակ երեխաների համար չի, շատերը կան, մեծեր կան, որ մեծ ասելով մինչև 40 տարեկան, որ նորից գնում են այս տեսակ ծրագրեր, այս ծրագրերը կոչվում են Limited Payment Whole Life Insurance, որը դուք կարճ տարիներում վճարում եք այդ payment-ները եւ policy-ն pay-off է լինում։ Ու երբ որ խոսում ենք սրա մասին, շատերը ասում են, որ բա որ ապագա այս company վիճակը ֆինանսապես վատանա, լսել ենք, որ payment պետք է էլի շարունակենք, ոչ, երբ որ մենք խոսում ենք mutual company-ից վերցրած ծրագրերը, երբ որ այդ company-ն ծրագրի վրա գրած է 20 payment life, 10 payment life, նրանք minimum guarantee interest rate-ով calculate արած ծրագրեր է։ Դա ինչ է նշանակում։ Այսօր երբ որ դուք այդ գումարը ներդրում եք անում, շատերը տեղյակ եք, որ ասում են, որ policy մեջ cash է հավաքվում, այդ cash-ի վրա տոկոս է գալիս եւ այլն եւ այլն։ Այդ տոկոսների մասին երբ որ խոսում ենք, company-ն ունի minimum interest rate, որը 4% է, դա կոչվում է guaranteed interest rate եւ ունեն dividend-ներ։ So guaranteed interest rate-ը եւ dividend-ները երբ որ իրար միացնում ենք, լինում է մոտավորապես 6%, 6.5, 7, 7.5, այդ տոկոսներն է։ Բայց այս company-ները երբ որ իրանք policy-ն վաճառում են, որ ասում են 20 տարում այս policy-ն pay-off է լինելու, դա guarantee են անում, որ 4% interest rate-ով հաշված է այդ policy-ն, եւ այդ 4% interest rate-ով իրանք guarantee են անում, որ 20 տարի հետո այդ policy-ն pay-off է լինելու։ Եթե 20 տարի հետո դուք ուզեք էլ payment տալ, այդ company-ն չի կարող վերցնի, որովհետեւ ինքը արդեն guaranteed paid off policy է, դա է նշանակում։ Եվ այդ policy-ների մեջ ընդհանրապես մեջը որ cash է հավաքվում, 20-25 տարի հետո այդ գումարը double է լինում։ Եթե դուք վճարել եք, ասենք 20 տարվա մեջ $100,000, այդ 20 տարի հետո այդ 100,000-ը դառնում է մոտավորապես 200,000։ Ձեր երեխայի համար եթե life insurance եք վերցրել, ասենք 200,000, 200,000-ը կդառնա երևի 250-300,000 կամ 400,000։ Տարբեր value-ներ կա, կապ ունի ինչ տարիքում եք վերցրել։ Բայց այս ծրագրերի մասին որ խոսում, սրանք guarantee ծրագրեր է։ Կան policy-ներ նման whole life ծրագրեր, որ մարքեթի հետ կապ ունի, ասենք, եթե այդ company-ն ֆինանսապես շատ լավ վիճակում է ու այդ նույն ձև շարունակվի, 20 տարի հետո pay-off կլինի, կամ եթե
ֆինանսական վիճակը վատ լինի, 20 տարի հետո դուք մի քանի տարի կամ մի 5 տարի, 10 տարի ավել payment պետք է տաք, որ այդ policy-ն pay off լինի։ Իսկ այս ծրագրերը, որ խոսում ես mutual company-ների հետ, երբ որ guaranteed limited payment whole life policy-ները, նրանք այդ ոնց որ policy-ի մեջ գրված է 10 տարիում եթե pay off պետք է լինի, 10 տարի հետո pay off-ա լինում, 5 տարում pay off պետք է լինի, 5 տարում կամ 20 տարի կամ age 65 միջև։ Այդ 3-4 տեսակ ծրագրեր կա, որ դրանցից կարող եք օգտվել։ Դրանք guarantee ծրագրեր է։ Ու այս ծրագրերը դուք որ վերցնում եք համեմատենք, ասենք college plan-ների հետ, 529 plan-ների հետ, այս ծրագրերը սա life insurance-ա, այնտեղ complete, ասենք market-ի հետ է կապված այդ 529 plan-ները, սուզում բոլորը տեղյակ լինեք, երբ որ երեխայի համար sense մի բան եք վերցնում, քանի որ ինքը solo plan-ա, եթե դուք տարիներ հետո այդ երեխան որոշի, որ college չեմ ուզում գնամ, university չեմ ուզում գնամ, ուզում business բացեմ, այս whole life-ի մեջից ինքը եթե cash-ը վերցնի, կարող է վերցնի ու օգտվի, բայց երբ որ դուք ունեք 529 plan, եթե նրա քանի որ այդ ծրագիրը ստեղծվել է մենակ university-ի համար, ինքը չի կարող էդի վերցնի այդ ձև օգտագործի, շատ tax-երի հետ կապված խնդիրներ կարող է ունենալ։ Դրա համար շատերին խորհուրդ ենք տալիս, երբ որ այս limited payment whole life policy-ների մասին խոսում ենք, ուզում եմ ճիշտ հասկանաք, որտեղ շատերը ասում են, ինձ ասացին, որ 20 տարի հետո կարող է նորից payment շարունակվի վճարես, եթե company վիճակը լավ չլինի, no, երբ որ մենք խոսում ենք limited payment whole life mutual company-ների հետ, կարող եմ մի քանի անուններ տամ, New York Life-նա, Mass Mutual-նա, Guardian-նա, Northwestern Mutual-նա, այդ company-ի ծրագրերը գարանտիացված է, որ եթե 20 տարով է, 20 տարի հետո policy-ն էլ payment չի ուզում քեզանից, դուք էլ payment չեք վճարում, կյանքով մեկ ես երեխան ունենում է insurance, որ մինչև կյանքի վերջը շարունակվելու է, մեջ ունենում է cash, ապագային տարիքը մեծացավ, կարիքը չունենա տարիների ընթացքում, դարձավ վտալ, դարձավ 65-70 տարեկան, որ պետք է ինքը թոշակի անցնի, այդ ժամանակ երևի կարող է մի միլիոն, 2 միլիոն ինքը մեջը cash ունենա հավաքված, որ կարող է այդ գումարը վերցնի, օգտվի, օգտագործի որպես թոշակի գումար։ Ուզում եմ շատերս ճիշտ հասկանանք, որ լավ ծրագրեր կա այս company-ների կողմից առաջարկած, որ կարող եք վերցնել 10 տարի վճարեք, նույնիսկ կա 5 տարվա ծրագիր, կարող եք 5 տարի վճարել, 10 տարի, 15 տարի, մինչև 20 տարի եւ 65 տարեկան։ Սրանից կարող եք օգտվել։ Ու սա մենակ փոքր երեխաների համար չի։ Երիտասարդ տարիքում է կարող եք վերցնել։ Ես հաճախորդներ ունեմ 40-45 տարեկան, մինչև ասում եմ, օքեյ, մի բան եմ ուզում վերցնեմ, 10 տարի վճարեմ, ու էլ payment չունենամ։ Կյանքով մեկ է սա շարունակվի, դուք այդ հնարավորությունը կունենաք։ Եթե հարցեր ունեք, խնդրում եմ դիմեք ծրագիր ուղիղ եթերը եւ փորձենք ձեր հարցերին պատասխանել։ Եվ երբ որ խոսում ենք whole life ծրագրերի մասին, այս տեսակ ծրագրերը մեջ ունեն waiver of premium, որը ձեր համար դուք կունենաք մի հատ option, որ եթե անձը տարիների ընթացքում հիվանդացավ, անաշխատունակ եղավ եւ չի կարող այդ payment-ները շարունակի, insurance company-ն ձեր տեղը ձեր payment-ները կվճարի։ Ուզում եմ հասկանանք, որ շատ benefit-ներով ծրագիր է։ Եվ հիմա ուզում եմ նորից մի քիչ խոսեմ living benefit-ների մասին, որտեղ սա մի բան է, որ ամեն օր մենք սրա հետ deal ենք անում եւ հաճախորդներ ենք ունենում լավագույն դեպքում օգտվում են, հաճախորդներ ունենք, որ չեն օգտվում, որովհետեւ իրենք սխալ են հասկացել ծրագիրը։ Հարգելի բարեկամներ, երբ որ խոսում ենք մենք whole life ծրագրի մասին, շատերը կներեք whole life ասում, living benefit-ներով ծրագրի մասին, շատերը մեզ դիմում են, ասում են, որ գիտես, ես այս ծրագիրը վերցրեցի, իմ agent-ը ինձ բացատրեց, որ եթե մի քիչ մեջքի ցավ ունեցա կամ եւ այլն, այս company-ն ինձ ամիսը ասենք 5000-10000 վճարելու է։ Դա չի, ես ուզում ճիշտ հասկանաք, երբ որ մենք խոսում ենք living benefit-ներով ծրագրեր, այս ծրագրերը ձեզ վճարում է այն դեպքում, երբ որ անձը առողջական լուրջ խնդիր ունի։ Այս policy-ների մեջ գրած է նախադասությունը, երբ որ նայում եք, ամեն բառը ուշադիր պետքա կարդաք։ Դրա մեջ գրված է, ասում է, երբ որ դուք հիվանդություն ունեք, քրոնիկ հիվանդություն եթե ունեք, քրոնիկ հիվանդության դեպքում դուք օգնության կարիք ունեք, երբ որ շաուր եք անում, շոր եք հագնում, շոր եք հանում, հաց եք ուտում,
Այդ ամեն տեսակ մենք օրական 6 հատ activity ունենք եւ 6-ից եթե երկուսը dysfunctional է չեք կարում դուք շարունակեք, այդ ժամանակ insurance company-ն ձեզ ամսական գումար կվճարի ու company-ներ կան մինչև 100%-ը ձեր policy-ի կվճարի ձեր ողջ ժամանակ բայց շատերը ասենք այս միտքը մի քիչ սխալ են հասկանում կամ կարող է agent-ն սխալ բացատրում չեմ ուզում մեկին թերագնահատեմ բայց ուզեմ հասկանաք որ insurance company եթե ձեզ 500,000 գումարա վճարելու ձեր ողջ տարիներին իմացեք որ վստահ պետք է investigate անեն ճշտեն թե դու իսկականից առողջական լուրջ խնդիրներ ունեք դրա դիմաց ձեզ վճարելու են նա չի որ չեն ուզում վճարեն բայց ուզում են իրանք վճարեն n claim-ները որ solid claim-ա, որ legitimate claim-ա, այս ամեն ինչ ուզում ճիշտ հասկանաք ժողովուրդ, որտեղ շատերն են գալիս մեր մոտ ասում ինչի է ոնց եղավ ես այս claim-ը արեցի այս company-ով գրված էր, ինձ չտվեցին, բայց իմ հորեղբոր տղան ասենք նույն ձևի մի հատ թեթև բաներ, խնդիրներ ունեցավ, ակսիդան ունեցավ, իրան վճարեցին։ Թեթև խնդիրով չեն վճարում առաջինը։ Ճիշտ հասկացեք, կարող է ակսիդան ունեցել ու լուրջ մի հատ խնդիր ունի, դրա պատճառով ինքը չի կարում իր օրական activity-ներից 1-2 անի, դրա համար ստիպված ասենք insurance company վճարում է, բայց նա չի որ մեջքս մի քիչ ցավում է պետքա վճարեն։ Էսի ուզում ձեր մտքից հանեք ժողովուրդ, երբ որ վերցնում եք այս living benefit-ներով ծրագրերը, հասկացեք, այս ծրագրերը վճարում է այն դեպքում, երբ որ դուք լուրջ առողջական խնդիրներ ունեք։ Զանգ ենք ստանում։ Այո, լսում եմ ձեզ։ Ներեցեք մի հարց, էլի, միչև քանի տարեկան կարող ես այդ living benefit-ներով insurance առնել։ Տարիքային սահմանափակումը ընդհանրապես insurance company-ները մինչև 85 տարեկան է։ Կապ company ունենք մինչև 80 է տալիս, company ունենք մինչև 85 է տալիս։ Չէ, հիմա եթե ծնողներիս համար 65 տարեկան այդ life insurance առնեմ, մեջը living benefit-ը կա։ Company-ներից ունենք, եթե ծրագրեր ունենք, որ living benefit-ներով է, ծրագրեր ունենք առանց։ Տարբերությունը նա, որ արժեքի տարբերություն եք տեսնելու։ Իսկ մեծ տարբերությունն է, թե Չի ասի մեծա, կասեմ երևի ամսական, եթե մի 200,000-ից ծրագիր եք վերցնելու, եթե payment-ը լինելու էր, ասենք $200 օրինակի համար, կարող է $210-220 լինի, շատ չնչին տարբերություն է տալու։ Եղավ, որ համարով ձեզ կարող եք զանգահարել։ Այս նույն համարով, պաստառի վրա երևացող համարով կարող եք զանգահարել։ Մերսի։ Սեսություն։ Հարգելի ժողովուրդ, սա ամեն անգամ որ խոսում եմ այս living benefit-ների մասին, ուզում ամեն մարդ ճիշտ հասկանա, որտեղ մենք շաբաթվա մեջ այնքան զանգեր եմ ստանում, բողոքներ ենք ստանում, որ գիտեք, ես այս policy-ից վերցրեցի, հետո տարիներ հետո հիվանդացա ու չվճարեցին, բայց իմ agent-ը սենց ասեց, իմ agent-ը այն ասեց, ուզում եմ որ ճիշտ հասկանաք, այս ծրագրերը ունեն այդ benefit-ները։ Հիմա երբ որ խոսում ենք Խրոնիկ եթե հիվանդություն կա, դրա պատճառով դուք չեք կարում ձեր օրական activity-ներ անել, որը այդ լողանալ, հաց ուտել, շոր հագնել, շոր հանելն է։ Դրանից բացի այս policy-ների մեջ կա lump sum benefit-ներ։ Եթե terminal մի հատ condition ունեցաք, terminal նշանակում է հետևյալը, ասենք հեշտ փորձեմ բացատրեմ։ Cancer-ի դեպքում insurance company-ն եթե անձը cancer-ը ստանում, կապ ունի իր կյանքի ինչքանով է կրճատվեց cancer-ի պատճառով, insurance company-ն դրա դիմաց ձեզ lump sum benefit է տալիս։ 100,000-ից policy-ը կարող է ձեզ ասի, okay, եկեք $50,000 ձեզ 50%-ը settlement ենք տալիս եւ policy-ն փակում ենք, այն մնացած 50%-ը կորցնում եք։ Երբ որ անձը ունենում է heart attack, stroke, այդ ժամանակ էլ critical, chronic-ի եւ critical-ի տարբերությունները դա է, որ եթե անձը heart attack ունեցավ, թե chronic condition-ը, որը անբուժելի է, ասենք ոնց ասեմ sciatic nerve issue կամ կարող է ոսկորային մի հատ խնդիր ունի arthritis-ը եւ այլն եւ դրա պատճառով ինքը օգնության կարիք ունի երբ որ լողանում է, երբ որ հացահոտում եւ այլն։ Դա քրոնիկն է, բայց երբ որ ասենք դու ունեք critical condition, դրա դեպքում էլ է վճարում։ Ամենաշատը իմ experience-ով ինչ որ տեսել եմ, դա եղել է այն դեպքում, երբ որ insurance company-ն տեսնում է, որ ասենք անձը կյանքի կրճատում է ունեցել։ Հիմա terminal illness-ը ընդհանրապես cancer-ի դեպքում է, որ դոկտորը diagnose են անում, ասում են, որ 1 տարվա կյանք ունի կամ 2 տարվա կյանք ունի, բոլորից հեռու, բայց եթե այդ տեսակ մի բան եղավ,
ողջ ժամանակ անձը կարող է վերցնի իր ինշուրանսի գումարը։ Այդ դեպքերում ընդհանրապես ես кейսեր ունեցել եմ, որ մինչև 95% վճարել են cancer-ի դեպքում, բայց heart attack, stroke այդ տեսակ պրոգրամների ժամանակ գումարը վճարումը մի քիչ ավելի քիչ է, տեսել ենք, որ մինչև 50%, 40% վճարել են ամենապակասը, բայց ընդհանրապես գումարները ասենք մեծ ալինում terminal illness-ի ժամանակ, բայց նորից ինչ որ խոսում ենք սրա մասին, ուզում հասկանանք միտքը իրա, ինչի համար է այս policy-ն, այս policy-ն նրա համար է, որ անձը շատ ահավոր վիճակում է, կյանքը կրճատվել է, դրա համար insurance company-ն ասում է, եկեք ձեզ հիմա վճարեմ, քան թե 5 տարի հետո, որ ես կարողանամ մի քիչ գումար save անեմ։ Միտքը դա է, սա նրա համար չի ստեղծված, որ policy-ն վերցնեք, մի քանի տարի հետո մի հատ, ասենք, ավտոյի վթար եղավ եւ դրա պատճառով insurance company պետք է գա ասի, որ օքեյ, գիտեք 500,000 policy ուներ, բայց քանի որ ավտոյի վթար ես ունեցել, ես վերցնենք ասենք 500,000-ի կեսը հիմա վճարենք։ Դա այն չի, որ ձեր կյանքը կրճատվել է այդ ավտոյի ակցիդենտի պատճառով, կամ այդ տեսակ ասենք խնդիրներ ունենում, որտեղ շատերին թվում է, որ insurance company-ին եթե դու մի քիչ առողջական խնդիր ունեցար, պետք է վերցնի այդ մեծ գումարները settlement անի եւ վճարվեք։ Դա չի։ Ճիշտ հասկացեք, որտեղ մեր ազգը միշտ ասենք է սրա վրա խապնվում է, որ գիտեք, եթե մի հատ sense հասարակ խնդրեմ եղավ, insurance company 100-200,000 1 միլիոն գումար է տալու։ Այդ ձևի չի։ Եթե խնդիր ունեք, վստահեցնում եմ ձեզ բոլորիդ, որ կվճարեն, որտեղ մենք այս ամեն տարի այդ claim-ները տեսնում ենք ու claim-ները վճարվում է։ Բայց երբ որ մի հատ claim-ը, որ այդ մարդը իսկականից այդքան լուրջ չի վիճակը, բայց ուզում են claim անեն գումար ստանան, չեն վճարելու insurance company-ը։ Ուզում եմ, որ չխապնվեք, այդ հույսերով չապրեք, որ գիտեք, եթե մի հատ հասարակ մի բան եղավ, մեջքի խնդրեմ ունեցա, մեջքս ցավում է կամ վիզս ցավում է, insurance company-ն վճարելու է։ Եթե լուրջ խնդիր ունեցաք, վստահեցնում ձեզ հաստատ կվճարեն։ Հիմա մի քիչ overview եմ ուզում անեմ, երբ որ խոսում ենք մշտական policy-ների մասին, ունենք մենք մշտական policy-ներ, որոնք whole life չեն, կյանքով մեկ շարունակվում է, բայց մեջը գումար չի ակվում։ Դրանք կոչվում է guaranteed universal life, դրանց մեջ կան այդ living benefit-ները նորից, բայց մենք երբ որ ես անձնապես իմ բանով եմ խոսում, ոնց եմ ես բացատրում հաճախորդին, ասում եմ, ես universal life ծրագրերը, որ կա chronic illness ունի, terminal critical, բոլորին բացատրում եմ, եթե լուրջ առողջական խնդիր ունեցաք, վստահեցնում դա կվճարի ձեզ, բայց նա չի, որ շատ sense չնչին մի հատ առողջական խնդիր ունեցաք, դրա պատճառով կվճարի, կամ անձալինում անցյալ շաբաթ մեկը այցելեց մեր գրասենյակ, ասում է շաքար ունեմ, շաքարի դեպքում կվճարեն, թե չէ։ Շաքարը քեզ ինչ է անում հայրենակից, շաքարի պատճառով դու օգնության կարիք ունես, խնամակալի կարիք ունես, չեմ կարծում։ So դրա համար ուզում որ հասկանաք ամեն մեկը, որ երբ որ այս տեսակ ծրագրերից օգտվում եք, պետք է լուրջ առողջական խնդիրներ լինի։ So bottom line միտքս դա է, որ չեմ ուզում խապնվեք, որ ամեն մարդ երբ որ ծրագիր վերցնում է, հասկանա ինչի համար է վերցրել, որտեղ շատերը վերցնում են, հետո շուռ են գալիս, ասում են agent-ը մեր խապել է մեզ։ Ու ես միշտ այդ հաճախորդները, որ գալիս են իմ մոտ, մի հատ policy-ս կնայես, տղա ջան, ինձ թվում է ինձ խապել է այս տղան։ Տղան չի խապել, պրոստը ձեզ թվացել է, որ եթե ստե գրած է հիվանդ այդ agent-ը, որ ասում է, եթե հիվանդացաք, մի հատ գումար կստանաք, դուք հավատացել եք դրան, որ նրանց հասարակ մի բան եղավ, գումար է տալու։ Insurance company-ը այդքան հեշտ գումար չեն տալի։ Բոլորս գիտենք, որ իրանք ամեն մի հատ մանր թելից բռնվում են եւ փորձում են չվճարեն։ Եթե դուք մի բան, ասենք mistake եք անում, ճիշտ ինֆորմացիա չեք տալ insurance company-ին, բայց եթե ամեն ինչ ճիշտ է, եթե ձեր առողջական իսկականից վատ վիճակում է, վստահեցնում եմ, դուք այդ գումարները կստանաք։ Մենք այս վերջի 3-4 տարվա մեջ չեմ կարող ասեմ ինչքան claim ենք վճարել living benefit-ների պատճառով։ Ու Էդի նրանից է, որովհետև մենք բացատրում ենք հաճախորդին, որ եթե լուրջ խնդիր ունեցաք, կվճարի։ Եթե հասարակ մի բան է, հաճախորդը լինում գալիս է օֆիս, ասում ուզում եմ claim անեմ, ասում չեն վճարելու։ Կամ շատ երիտասարդ անձը ասում է մեջքս մի քիչ ցավում է, մի քիչ վիզս է ցավում, գլխացավեր ունեմ, ուզում եմ այս policy-ին claim անեմ, ասում եմ իմացեք, էսի չեն վճարելու, որտեղ տարիքը շատ փոքր է եւ ձեր առողջականը այդքան վատ չի։ Եթե դու
մեջքի պրոբլեմ ունես, չես կարող գնաս հայքինգի։ So ճիշտ ուզեմ ամեն մարդ հասկանա թե միտքը ինչ է այս policy-ների։ Հարգելի բարեկամներ, այսպիսով ավարտվեց ծրագիրը։ Եթե հարցեր ունեք, խնդրում եմ ծրագրից հետո զանգարեք, նույն համարով կարող եք ինձ հետ կապնվել։ Շնորհակալ Life is life. Aber auf kein Kopf weg.